Վուրգավան, Բերձոր և Աղավնո, գինիների անուններն են, փոքրիկ արտադրամասը գործում է Քարաունջում, աշխատուժը դպրոցականներն են, 2023-ին մռավապրանքանիշով գինու 3 նոր տեսականին արդեն վաճառքի կհանվի։ Գինեգործը Քաշաթաղի շրջանի Վուրգավան համայնքից տեղահանված Արցախ Աբրահամյանն է։ Դեռ 3 տարի առաջ էր փորձում մտահղացումն ընկերների հետ կյանքի կոչել։ Նախ համավարակի, հետո պատերազմի պատճառով հետաձգվեց։ 2020-ին մասնակցելով Հայկական բարեգործական ընդհանուր միության սկսնակ ձեռներեցների համար սովորիր և վաստակիր ծրագրին, Արցախը դրամաշնոր ստացավ։ Բացի ՀԲՄ-ի հետ սովորի վաստակիր ծրագրից, նաև դիմել եմ սոցիալական ձեռներեցների դպրոց, ինքը դպրոցը էլի շատ լավ դպրոց է, սոցիալականը տարբերվում ավանդականից նրանով, որ եսպես կարճ ասեմ, հա, եթե մարդիկ ասում են, թե բիզնեսը վատ բան է, պետք չի մեզ շատ փող, սոցիալական հենց նա է, որ կոնկրետ գյուղում ինչ խնդիր եք լուծում, նշմարում եք խնդիրները և այդ խնդիրներին ինչ լուծումներ եք առաջարկում։ Ստացած 1,200,000 դրամ շնորհով երիտասարդ գինեգործը 2021-ին համապատասխան սարքավորումներ ձեռք բերեց։ Մարտունու շրջանի Քարաունջ գյուղում տուն վարձեց, առաջին հարկը հարմարեցրեց որպես գինու արտադրամասու անցավ գործի։ Դրամաշնորով ձեռք ենք բերել ֆիլտրող սարքն է, հիմնական ֆիլտրը, դա նա չի էլի, շշալցնող սարքն է, խցանող սարքն է, կապսուլավորող սարքն է, այդ թասակները որ ժերմական են։ Եվ տարաների մի մասը, հա, այդպես, իսկ ուղղորման սարքը ձեռք են բերել սոցիալական ձեռներեցների դպրոցի ծրագրով։ Շշալուցումից մինչև ձևավորում իրականացնում են Քարաունջի և Հարևան Քերթի դպրոցականները, աշխատում են դասերից հետո, վարձատրվում են ժամավճարով, հարցը սակայն վարձատրությունը չէ, սա նրանց համար գինեգործությունում հմտանալու հնարավորություն է, առավել ևս, որ գյուղն ունի գինեգործության զարգացման նախադրյալներ, համայնքի հարևանությամբ շատ են խաղողի գիները։ Առաջին անհաջող փորձից հետո երկրորդի հատ փորձերը արդեն շատ լավ ստացավ, նախ ժամանակն է անցկենում ու տարբեր ավելի շատ հայկական մշակութային արժեքներ սվերում ու հաճելի է այս ընթացքը, պրոցեսը ու միջավայրն էլ լավ, ընկերների միջավայրում շատ հաճելի է անցկենը։ Կախետ, մեղրաբույր, կարմրահյութ, ռակացետելի և կանգուն խաղողի սորթերից մռավ ապրանքանիշով առայժմ գինու 3 տեսակ են արտադրում։ Արցախն այն անվանել է հարազատ Քաշաթաղի շրջանի համայնքների անուններով՝ Վուրգավան, Աղավնո և Բերձոր։ Երիտասարդն այս կերպ է կարոտն առնում, նաև օգնում է, որ կորցրած հայերենի եզերքի ծագումնաբանության մասին տեղեկություն ստանան բոլորը։ Այստեղ հետևի մասում փոքրիկ ակնարկ է երկտող է, որ նշված է տվյալ տարածքի գյուղի անունը, իր հետ կապված երկտող, թե ինքը որ տարածքում է, որովհետև ցավոք հայեր կան, ովքեր չգիտեն, ասենք Քաշաթաղը, որ հին հայկական, հնագույն հայկական տարածք է, զարդերը տարբեր տեղերից են կիրառված, օրինակ սա ուրարտական թագավորության նախշն է, որը որ ոնց որ ասած համեմել ենք արցախյանի հետ, այսինքն ընդհանուր հայկական է։ Շշի ձևավորման գործում էլ հետաքրքիր նորություններ ունեն, ասում են ոչ մի տեղից չեն նմանակել։ Այդտեղ տակը կա անձերոցիկ, որ ռեստորաններում եւ այլ էլ փաթաթելու կարիք չկա, որ փաթաթում են, ինքը արդեն գինու կաթիլները կլանում է իր մեջ։ Մասա որպես այդպիսի նորույթ արդյունաբերական դիզայն, չգիտեմ ինչպես կոչեն։ Վաճառքի հանելու համար արդեն ունեն փաթեթավորած 1000 շիշ։ Շահույթի մի մասով գինեգործը որոշել է էքսկուրսիա և գինեգործության վարպետաց դաս կազմակերպել դպրոցականների համար։ Գինին 1 տարվա հնեցում ունի, Արցախը վստահեցնում է չի շտապել, արհեստական միջոցներ չի կիրառել, որպեսզի շուտ հասունանա, նաև ընդգծում է, մասնագետները համտեսել և գնահատել են իր արտադրանքը։ Ես այսպես ասեմ, գինու ոնց որ ասած հոգին չեմ հանում, իրեն զուտ տեսք տալու նպատակով, կարող ենք մի քիչ ոնց ասեմ, պխտոր չէ, բայց շատ զուլալ չէր վաշշի մեջ, բայց հիմնականում մաքուր բնական հագին է, ելրացուցիչ այլ բաներ չեմ լսնում, տարաներն եմ ախտահանում, հենց ծծմբի ծխով, այդպես։ Մոտ ապագայում Արցախը մտադիր է հարստացնել տեսականին, նաև նռանգինի կունենա, 2023-ին աշակերտների մասնակցությամբ կարտադրեն նաև օղի, դոշաբ և թթիչամիջ, Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։